դպրոցում ձեր ուղեղները մշակման են ենթարկել, սաղ կյանք ապրել եք դեբիլ կյանքով, ձեր համոզմունքը սենց է. 8-ից 18 տարեկանը դպրոց, սովորում ենք, 18-ից 22 տարեկանը բուհ, սովորում ենք, հետո մի 40 տարի աշխատում ենք, հետո հանգստանում ենք։ Ուրեմն աշխարհը ձեր պատկերացման հետ առնչություն չունի։ Աշխարհը լրիվ ուրիշ է։ Գաղտնիք բացեմ ձեզ։ Սովորելը, աշխատելը եւ հանգստանալը դրանք տարբեր բաներ չեն։ Դա նույն գործողությունն է։ Դա նույն գործողությունն է։ Ձեր դեբիլ դասատուները ձեր գլուխները մտցրել են դա, ձեզ էլ են սարքել դեբիլ։ Սաղ կյանք դեբիլ ապրել եք, հիմա էլ դեբիլ հանգստանում եք, որ վաղը դեբիլ ձևի մեռնեք։ Այ գոնե մի օր գոնե արժանապատիվ ապրեք, մի օր։ Աշխատելը, սովորելը եւ հանգստանալը նույն բանն է։ Աշխատանքը աշխատանք չի, եթե տառապալից է, չկա մեջը հանգստի մասնիկ եւ չկա սովորելու մասնիկ։ Սովորելը էշություն է, եթե դրա մեջ չկա աշխատանքի մասնիկ եւ հանգստի մասնիկ։ Եւ հանգստանալը էշություն է, եթե դրա մեջ չկա սովորելու մասնիկ եւ աշխատանքի մասնիկ։ Ես ձեզ եկել եմ ասեմ ճշմարտությունը։ Եւ դուք ունեք երկու ճանապարհ։ Կամ ինձ հավատում եք եւ փորձում եք ապրել արժանապատիվ կյանքով, կամ ինձ հայհոյում եք եւ գնում եք ձեր դեբիլ կյանքը շարունակում եք։ Ընտրեք։ Իմ համար միևնույն է։ Ուղղակի ես ձեր մասին մտածում եմ։ Ի տարբերություն ձեր այսպես կոչված ընկերների, ծնողների, երեխեքի, հորեղբերների, քեռիների, մորքուրների եւ թոռների։